Հայաստան-Եվրամիության ակտիվ երկխոսությունը նշանավորեց անցյալ քաղաքական տարին, ասում է Հայաստանում Եվրամիության պատվիրակության ղեկավարը։ Զգալի առաջընթաց արձանագրվեց ասոցիացիան համաձայնագրի ստորագրման բանակցությունների ուղղությամբ։ Ասեմ ավելին, Հայաստանը շարունակեց կառուցվածքային բարեփոխումներ կատարելու ջանքեր գործադրել։ Նաև միջոցառումներ ձեռնարկվեցին, որ գործողությունների պլանը կատարվի աղքատության նվազեցման և սոցիալական հավասարության ասպարեզներում։ Եվրահանձնաժողովի զեկույցի սկուտեղը Հայաստանի հանրային կյանքի բոլոր ոլորտները մատուցում է թվերով ու ձևակերպումներով։ Ընտրություններ։ Հայաստանի իշխանությունները բավական թափանցիկ և մրցակցային խորհրդարանական ընտրություններ անցկացրին 2012 թվականի մայիսին։ Ընդհանուր առմամբ հարգվել են արտահայտվելու ազատությունը և հավաքների ազատությունը։ Լրատվամիջոցների անկախության մակարդակը դեռևս բավարար չէ։ ԵԱՀԿԺ-ի գնդրադիտարկման առաքելությունը եզրակացրեց, որ քաղաքական բոլոր հիմնական կուսակցությունների համար զանգվածային լրատվամիջոցներն ընդհանուր առմամբ հասանելի են եղել։ Տնտեսական բարեփոխումներ։ Համախառն ներքին արդյունքի աճն արագացավ 2012 թվականին հասնելով 7.2%-ի, որի հիմնական շարժիչ ուժն էր մասնավոր սպառման և արտահանումների աճը։ Գնաճի չափավոր ցուցանիշը պահպանվեց, հարկաբյուջետային դիրքը շարունակել է բարելավվել։ Ակնկալվում է, որ բյուջեի պակասուրթը կնվազի, հասնելով համախառն ներքին արդյունքի 2%-ի։ Արտերկրից փոխանցումները 2012 թվականի առաջին 3 եռամսյակներին աճել են 7%-ով, արտահանումը նույն ժամանակահատվածում աճել է 5.1%-ով։ Հայաստանը շարունակել է մակրոտնտեսական հիմնավոր քաղաքականություն և կառուցվածքային բարեփոխումներ իրականացնել։ Սոցիալական վիճակ։ Գործազրկության տարեկան ցուցանիշի նվազում է ակնկալվում 2011 թվականի 18.4%-ից 2012 թվականին հասնելով 15%-ի։ Բնակչության մոտ 36%-ը ապրում է աղքատության շեմից ցածր պայմաններում։ Տնտեսական ճգնաժամն ազդել է աշխատավարձերի վրա։ Նվազագույն աշխատավարձը 2012-ին կազմել է 32,000 դրամ։ Կառավարությունը հուլիսին հաստատել է ինտեգրված սոցիալական ծառայությունների ռազմավարությունը, որով նախատեսվում է սոցիալական աշխատողների ինստիտուտը։ Լրացուցիչ օրենսդրություն է ընդունվել ի նախապատրաստումն 2014 թվականից կենսաթոշակային նոր համակարգի ներդրման։ Հայաստանը լրացուցիչ առաջընթաց է արձանագրել աղքատության կրճատման և սոցիալական համերաշխության ոլորտներում գործողությունների ծրագրի նպատակներին հասնելու ուղղությամբ։ Առևտուր։ Եվրամիությունը Հայաստանի արտաքին առևտրի հիմնական գործընկերն է։ 2011 թվականին Եվրամիությանն է բաժին ընկել Հայաստանի արտաքին առևտրի ընդհանուր ծավալի 32.5%-ը։ 2012 թվականի փետրվարին Եվրամիությունը որոշեց մեկնարկել խորը և համապարփակ ազատ առևտրի գոտու բանակցությունները Հայաստանի հետ։ Դա պայմանավորվեց նախապատրաստական փուլում Հայաստանի արձանագրած ԵԱԿ-ն առաջընթացով և անժաժեշտ բոլոր պահանջները բավարարելու ուղղությամբ Հայաստանի կողմից գործադրվող լուրջ ջանքերով։ Ապրանքների ազատ տեղաշարժի և առևտրի տեխնիկական խոչընդոտների բնագավառում Հայաստանը 2012 թվականի փետրվարին ընդունել է 4 հիմնարար օրենքներ։ Համաշխարհային բանկի Doing Business ուսումնասիրության տվյալներով գործարար գործունեություն ծավալելու դյուրինության առումով Հայաստանը 185 պետությունների շարքում բարձրացել է 32-րդ հորիզոնականը։ Աշխարհում տնտեսական ազատությունների 2012 թվականի զեկույցում դասակարգվել է 35-րդը։ Կարևոր այլ հարցեր։ Չնայած Հայաստանը լուրջ ջանք գործադրեց մարդու իրավունքների և հիմնարար ազատությունների խնդիրների լուծման ուղղությամբ, դեռևս անհրաժեշտ են լրացուցիչ աշխատանքներ, մասնավորապես օրենքներ ընդունելու և իկատարածելու ուղղությամբ։ Եվրամիությունը շարունակում է առաջ քաշել Մեծամորի ատոմակայանը հնարավորինս շուտ փակելու հարցը, քանի որ այն չի կարող կատարելագործվել այնպես, որպեսզի համապատասխանի միջուկային անվտանգության միջազգայինորեն ճանաչված չափանիշներին։ Շրջափակված երկրի էներգետիկ երակը կտրելու դիմաց ինչ այլ ընտրանք է առաջարկում Եվրահամայնքը, Տրայան Հրիստեան ասում է, ապագայի հարց է։ Մենք պնդում ենք, որ պատրաստվի ատոմակայանի ապագործարկման ծրագիր։ Շարունակելու ենք հետևել այդ ընթացքին։ Այս փուլում նոր ատոմակայան կառուցելու հարցին չենք անդրադառնում։ Փակելուց հետո պատրաստ կլինենք դիտարկել այլ ընտրանքային լուծումների հնարավորությունը։ Եվրամիության պատվիրակության ղեկավարը վստահ է, զեկույցը կծառայի իբրև լավ գործիք, երկրում բարեփոխումների ծրագրեր մշակելու և իրագործելու համար։ Աննա Բալյան, Վահե Եղիազարյան, ժամը լրատվական։